Պեղ Նոել, Բաբո Նատալե, Միկուլաշ, մի զարմացեք, ես նույն ձմեռ պապիկի տարբեր անուններն եմ ասում։ Օրինակ Ֆրանսիայում ձմեռ պապիկին անվանում են Պեղ Նոել, Ֆինլանդիայում ձմեռ պապին կոչում են Յոլոպուկի։ Նախկինում, բացի նվերներից, իր հետ բերում էր նաև ճիպոտներ եւ հարցնում. «Կան արդյոք այս տանը խելոք երեխաներ»։ Համաձայնեք, որ մեր ձմեռ պապիկն ավելի լավն է։ Նոր տարվա նախօրեին Կոլումբիայի մայրաքաղաք Բոգոտայում անց է կացվում տիկնիկների շքերթ։ Հազարավոր տիկնիկներ, կախարդներ եւ այլ հեքիաթային արարածներ մեքենաների տանիքներին ամրացված անցնում են փողոցներով։ Իսկ ահա ամանորի գլխավոր հերոսը անցնող տարին է։ Նա ծիծաղելի շորերով բարձր ոտքերի վրա շրջում է սրահում եւ երեխաներին զվարճալի պատմություններ պատմում։ Հնդկաստանում մայրիկները քաղցրավենիքները, ծաղիկները եւ փոքրիկ նվերները դնում են առանձին սկուտեղի վրա, իսկ առավոտյան երեխաները աչքերը փակում են եւ սպասում, որ իրենց մոտեցնեն սկուտեղի մոտ նվերը ստանալու համար։ Անգլիայում ամանորյա գիշերը երեխաների համար ներկայացում են բեմադրում հին անգլիական հեքիաթների հիման վրա։ Քնելուց առաջ երեխաները սեղաններին դնում են ափսեներ նվերների համար, իսկ կոշիկների մեջ Սանտա Կլաուսի եղնիկների համար կեր։